Մարդկության մեջ ամենամեծագույն փորձություններից մեկը հոբին եղավ, չէ՞։ 10 որդիներին կորցրեց, ամբողջ հարստությունը կորցրեց եւ ինքն էլ հիվանդացավ 7 տարի բորոտ էր։ Մարմինը քայքայվում էր ուղղակի։ Բայց հոբն ինչ ասեց։ Աստված տվեց, Աստված տարավ, օրհնյալ լինի Տիրոջ կամքը։ Հոբը դա չգնահատեց որպես փորձություն։ Այդ մենք ենք ասում հոբի փորձություններ, հոբի փորձություն։ Հոբը հոժար էր որը։ Հələ ընկերներն էլ եկան, սկսեցին 7 տարի գլխին լոլո կարդալ։ Դու այդ քո մեղքի պատճառով ես եղել։ Հասկանանք մեղավոր ենք, բայց Աստված դաժանա ինչա 10 երեխուս վերցնի, այս ամբողջ ունեցվածքից վերցրի, այդ մեղք եմ ես գործել։ Մի քիչ սխալ եք դուք գնահատում, էլի ասեց, դու Աստծուն այդքան դաժան մի պատկերացրեք։ Այդ մեղքերի պատճառով չի էս ինչ որ կատարվում։ Այսի մի ուրիշ ծրագիր Աստծո կողմից։ Եվ ինքը պատվով դուրս եկավ փորձությունից։ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, այլ է հավատացյալի փորձությունը, այլ է անհավատի փորձություն։ Հավատացյալի փորձության հենց սկզբից ինքը հավատքով է լցվում, վստահում է Տիրոջ, ասում է, հոբը ինչպես վստահեց, չասեց, Աստված տվեց, Աստված տար։ Ընթացքը հույսով է, ավարտը սիրով է։